Որն է հարսի բարի նախապատմությունը։ Ընդհանրապես ազգային պարերի հատուկ հարսանեկան պարերը իրենց ձևի նշանակությունն են ունեցել, քանի որ կարծում եմ բոլորը շատ լավ գիտեն, որ մի ժամանակին հարսանեկները տոնում էին 7-8 գիշեր, յուրաքանչյուր օր ուներ իր հատուկ տեսակարգը, որոնք առաջնորդում էին իրենց բնութագրող պարային համարներով։ Հարսի պարի իմաստը եղել է այն, որ մինչ չէր հայտարարվում հարսի պարը, հարսի իրավունք չուներ տեղից կանգնելու և պարելու։ Եվ հիմնական նշանակությունը տանում էր նրանում, որ նվերները ստանալուց հետո հարսը նոր հայտնվում էր պարահրապարակի կենտրոնում և իր գեղեցիկ շարժումների միջոցով ցուցադրում էր նվերները նախ առաջին հերթին և հետո իր քնքշությունն ու հեզությունը։ Պսակին արժանի լինելու համար փեսացուն և հարսնացուն բազում փորձությունների միջով պետք է անցնեին։ Որպեսի փորձեին փեսացուի ուժը, նախ աղջկատան շեմին դրված ծանր քարը նրան խնդրում էին տեղափոխել։ Իսկ ահա հարսանիքի ժամանակ ասում էին. «Ապրի փեսեն, կոտրավ քյասեն»։ Իր ֆիզիկական հասունությունն ապացուցելու համար փեսացուն պետք է 1 բրունցքի հարվածով կոտրեր կավե ամանը։ Իսկ մտահոգված բարեկամները խորամանկության դիմելով թույլ էին թրծում կավե ամանը հուսափելու համար փեսացուի խայտարակությունից։ Հարսնացուն էլ պակաս փորձությունների չէր ենթարկվում։ Նա պետք է կարողանար ապացուցել իր համեստությունն ու հնազանդությունը։ Գլուխ լվայի ժամանակ ճարպիկ տատիկները հատուկ շատ տաք կամ սառը ջուր էին լցնում հարսի գլխին, նրա զսպվածությունը ստուգելու համար։ Այս բոլոր փորձությունների միջով անցնելով զույգն արժանանում էր ոսկե պսակին։ Որքան ժամանակ է հրաժեշտ նախատեսել պարի բեմադրության համար։ Հիմնականում հստակ պարի դասերի քանակ չկա, որովհետև լինում են դեպքեր, որ 4 պարանկն է բավարար, լինում է, որ 8-ը նույնիսկ բավարար չէ, բայց հիմնականում ստեղծենք մի հնարավորինս ֆորմատ 1 ամիս, բայց թե դասընթացները լինում են ամեն օր, թե օրը մեջ, թե շաբաթը 2 անգամ, դա արդեն կախված է հարսնացուից, քանի որ մոտեցումը պետք է լինի շատ յուրահատուկ և ինքնատիպ։ Ինչ կարևոր կետեր են հարկավոր հաշվի առնել պարի ընտրության ժամանակ։ Պրոֆեսիոնալ մասնագետի հիմնական նպատակը պետք է լինի այն, որպեսզի նա կարողանա հասկանալ, թե ինչպես է պատկերացնում հարսնացուն իր պարը, և այնուհետև դրանից հետո առաջարկի իր տարբերակը։ Շատ կարևոր է նաև երաժշտության ընտրությունը, քանի որ երաժշտությունը արդեն ինքնին ստեղծում է այդ հետաքրքիր միջավայրը, ոճը, և նաև քանի որ հիմնականում աշխատում ենք ոչ պրոֆեսիոնալ մարդկանց հետ, կարողանում ենք 2-3 րոպեի մեջ ստանալ գեղեցիկ պատմություն, որը կունենա սկիզբ, զարգացում և ավարտ, և դրա հետ մեկտեղ կարողանանք ստեղծել այդ պարի գեղեցիկ պատրանքը, քողարկելով բոլոր ընթերությունները, որոնք մենք նկատում ենք դահլիճում։ Քանի որ ավանդութային հասարակությունում խոսքը շատ կարևորված էր, հարսին հանդերձավորելիս և երգում էին և պարում, ու գովերքում։ Սկսած այն պահից, երբ հարսի քողն էին ամրացնում գլխին, այն ուղորդվում էր պարով և բարեմաղթանքներով։ Քողը 3 անգամ մոգական շրջապտույտ կատարելով հարսի գլխի շուրջը։ Գոտին նույնպես մի քանի անգամ պտտում էին հարսի իրանի շուրջը, ի նշան պաշտպանության, չէ որ կնոջ ամենակարևոր ֆունկցիան դա մայրանալն է։